Նախագահ Ագն Խաչատուրյանը ստորագրել է գնել Սանոսյանին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի պաշտոնից ազատվելու հրամանագիրը։ Նախագահը ստորագրել է նաև Վահե Ղազարյանին ներքին գործերի նախարարի պաշտոնից ազատելու հրամանագիրը։ Արդարադատության նախարար Սրբուհի Գալյանն ընդունել է Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար Արտակարգ և լիազոր դեսպան Վասիլիս Մարագոսին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Եվրամիություն գործակցության մի շարք օրակարգային հարցեր, մասնավորապես կողմերը դրական են գնահատել համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շրջանակներում իրականացվող բարեփոխումները, որոնք վերաբերում են դատական համակարգին, կոռուպցիայի դեմ պայքարին և մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում իրականացվող ծրագրերին։ Հանդիպման ավարտին կողմերը վերահաստատել են երկկողմ գործակցությունը, խորացնելու և ընդլայնելու պատրաստակամությունը։ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը և ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը սեփական դիմումի համաձայն դադարեցրել են անդամակցությունը Իմ քայլ բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդին։ Այս մասին հայտնում են հիմնադրամի ընդգծելով, որ անդամակցության դադարեցման պատճառ է հանդիսանում նախարարների աշխատանքային ծանրաբեռնվածությունը։ Նշեմ նաև, որ Լենա Նազարյանն ընտրվել է Իմ քայլը բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսական Ֆրենկ Փալոնի պաշտոնական կայքում հաղորդագրություն է հրապարակվել ըստ որի Փալոնը, որը Բաքվում մասնակցել է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի կողմերի 29-րդ համաժողովին COP29-ին, բախվել է Ադրբեջանի կառավարության հովանավորած բողոքի ակցիաներին, թե համաժողովի ընթացքում, թե հյուրանոցում։ Նշվում է, որ կոնգրեսականը խուսափել է ֆիզիկապես վնասվելուց միայն ԱՄՆ պետքարտուղարության ջանքերի շնորհիվ։ Ըստ հաղորդագրության, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն արգելել է Փալոնին մասնակցել իր և ԱՄՆ կոնգրեսի անդամների հանդիպմանը։ Չնայած նրան, որ Փալոնը հանդիպում էր խնդրել ներկայացուցիչների պալատի պատվիրակության անունից, նրան թույլ չեն տվել հանդիպել Ադրբեջանի ղեկավարի հետ։ Ինձ լրացնելու ջանքերը միայն ամրապնդում են իմ վճռականությունը, պայքարելու հանուն հաշվետվողականության, բարեփոխումների և նրանց արժանապատվության համար, ովքեր տուժել են Ադրբեջանի ճնշող ռեժիմի ներքո։ Ես կշարունակեմ պայքարել Բաքվում պահվող հայ գերիների ազատ արձակման, Հայաստանի տարածքային ինքնիշխանության պաշտպանության և Հայաստանի տարածքից ադրբեջանական զորքերի դուրս բերման և տարածաշրջանում վերջնական հանգստություն հաստատող արդար և տևական խաղաղության համար ձայնագրի համար։ Արդարադատության միջազգային դատարանը մինչև 2025 թվականի նոյեմբերի 12-ը ժամանակ է տվել Բաքվին և Երևանին ռասայական խտրականության դեպքերի վերաբերյալ փաստաթղթեր պատրաստելու համար։ Այդ մասին ասված է դատարանի X-ի միկրոբլոգում։ Հիշեցնեմ, որ Հայաստանը 2021 թվականի սեպտեմբերի 16-ին միջազգային դատարանում դատական գործընթաց էր սկսել Ադրբեջանի դեմ համաձայն ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի։ Բաքուն հակընդդեմ հայցեր ներկայացրել։ Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը ներկայացրել է տրանսպորտի սակագնային փաթեթում սոցիալական տարբեր խմբերի համար նախատեսված առավելությունները։ Նախատեսվում է, որ մինչև 7 տարեկան երեխաների համար հանրային տրանսպորտի ծառայությունը անվճար մատուցվի, դպրոցականների 8-ից 18 կամ 17 տարեկանների համար 20% մատչելի, միակողմանի կամ երկկողմանի ծնողազուրկ դպրոցականների համար անվճար, 63 տարեկանը լրացած թոշակառուների 30%, ուսանողներին անկախ հաշվառման վայրից 15%, միակողմանի կամ երկկողմանի ծնողազուրկ ուսանողներին անվճար, հաշմանդամություն ունեցող անձանց առաջին կամ երկրորդ խմբի կամ նոր դասակարգմամբ խոր կամ ծանր անվճար, պետական խնամքի կենտրոններում, ծերանոցներում կամ մանկատներում գտնվող անձանց անվճար, նպաստառուներին, որոնք համապատասխան կարգավիճակ ունեն և որոշակի աջակցություն են ստանում պետությունից, հարուսի շահառու են 20%, նախկին ԽՍՀՄ հերոսներ, Հայաստանի ազգային հերոսներ, սոցիալական աշխատանքի հերոսներ, մարտական խաչի առաջին և երկրորդ աստիճանի և Փարքի երրորդ աստիճանի շքանշաններով պարգևատրված անձանց, նաև բազմազավակ ընտանիքների ծնողներին, 4 և ավելի երեխաներ ունեցողներին, նույնպես անվճար։ Նոր շարժասանդուղքներ են տեղադրվում Երևանի մետրոպոլիտենի գործարանային և Սասունցի Դավիթ կայարաններում։ Վերջին 2 տարվա ընթացքում մետրոպոլիտենում ենթակառուցվածքների զարգացման համար ավելի քան 6 միլիարդ դրամ է հատկացվել։ Պետության ընդհանուր ներդրումը 308 միլիոն դրամ է։ Երևանի քաղաքապետարանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն ՀՈԱԿ-ը շարունակում է կենսունակությունը կորցրած ծառերը փոխարինել առավել արժեքավոր և երկարակյաց ծառերով։ Այդ մասին հայտնում են Երևանի քաղաքապետարանի ծեր բարդիների, թեղնիների և պտղատու մի քանի ծառերի փոխարեն Ուռնեցի փողոցում ձիակասկ, ցեղի, պավիա և սովորական տեսակներ են տնկվել։ Նոյեմբերի 20-ից 24-ը Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կայանալիք զինվորականների իմշամարտի աշխարհի 37-րդ առաջնությանը Ադրբեջանը չի մասնակցելու։ Այս մասին ասուլիսի ժամանակ հայտնել է Պաշտպանության նախարարության զինվաճուժերի ֆիզիկական պատրաստության և սպորտի ծառայության պետ գնդապետ Արման Դավթյանը։ Հիշեցնենք, որ առաջնությանը մասնակցելու նպատակով Հայաստան կժամանեն 24 երկրի պատվիրակություն։
Ուկրաինայի զինված ուժերը գիշերն ամերիկյան բալիստիկ հրթիռներով գրոհել է Ռուսաստանի Բրյանսկի մարզը, հաստատել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը, մանրամասնելով, որ հրթիռների ցինգը խոցվել է Պանցիր համալիրի կողմից։ Հրթիռի բեկորներն ընկել են Բրյանսկի մարզի ռազմական օբյեկտներից մեկի տեխնիկական տարածքում, հրդեհը բռնկվել նախորդային մի շարք հեղինակավոր լրատվամիջոցներ գրել էին, որ ԱՄՆ-ն Ուկրաինային թույլ է տվել իր մատակարարած զենքով հարվածել Ռուսաստանի տարածքի խորքին, սակայն պաշտոնական Վաշինգտոնը տեղեկությունը դեռ չի հաստատել։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբաս Արաղչին իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարության հետ հանդիպման ժամանակ կոչ արել խոշոր զինված հակամարտության հնարավոր բռնկման պատրաստվել հակառակորդին իրենց ուժը ցույց տալու համար։ Պատերազմին պատրաստվելը կանխում է այն, եթե դուք ցանկանում եք կանխել դրա սկսվելը, պետք է ցույց տաք ձեր ուժը և հայտարարեք պատերազմին ու պաշտպանությանը պատրաստվածության մասին։ Դա կկանխի պատերազմը, եթե ամենափոքր թուլություն ցուցաբերեք, ցույց տալով, որ պատրաստ չեք դիմակայության, պատերազմը կպարտադրվի ձեզ, ասել է Արաղչին։ Արևմտյան արտադրության հեռահար հրթիռներով Ռուսաստանի տարածքին հասցված հարվածները կդիտարկվեն որպես ՆԱՏՕ-ի հարձակում, հայտարարել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ, երկրի նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Այդ դեպքում Կիևին և ՆԱՏՕ-ի օբյեկտներին զանգվածային ոչնչացման զենքով հարվածներ հասցնելու անհրաժեշտություն կծակի, իսկ դա արդեն երրորդ համաշխարհային պատերազմ է նշանակում, նշել է Մեդվեդևը։ Գուցե ծերուկ Բայդենը որոշել է գեղեցիկ ձևով հեռանալ կյանքից, իր հետ տանելով մարդկության մի զգալի մասին, հավելել է ռուսաստանցի պաշտոնյան։ Թբիլիսիի Մելիքիշվիլի պողոտայում բախումներ են տեղի ունեցել խորհրդարանական ընտրությունների արդյունքների դեմ բողոքների և ներքին գործերի նախարարության աշխատակիցների միջև։ Ոստիկանները փորձել են հետ մղել ցուցարարներին և մաքրել երթևեկելի մասը կիրառվել է արցունքաբեր գազ։ Ցուցարարները դիմադրություն են ցույց տվել իրավապահների վրա, քարեր են նետվել, մի քանի հոգի բերման են ենթարկվել։ Այս պահին ոստիկանությունն ամբողջությամբ ազատել է Մելիքիշվիլի պողոտան, իրավիճակը հանգիստ է, այնտեղ են նաև ցուցարարների մի մասը, որոնք կրկին ասում են, թե չեն պատրաստվում ծրվել։ Իրավապահներն սկսել են ցուցարարներին ցրել նոյեմբերի 19-ի առավոտյան, նրանց հեռացրել են Իլյա Ճավճավաձեի պողոտայից, որտեղ նրանք երկու օր հանրահավաք էին անցկացնում Թբիլիսիի պետական համալսարանի շենքի մոտ։ Ավելի ուշ ցուցարարները շարժվել են դեպի Մելիքիշվիլի պողոտա, որից հետո իրավապահները կրկին ստիպված են եղել ուժ գործադրել։